Ամեն ուրիշ տեղ ուսաբանում եք այն չգիտեմ ինչպես նաև սահմանեմ սա ես ասեք ես ձեզ հրամանեմ ես այսօր մենք ցավոք սրտի գտնվում ենք ազգային ավանդության ծառայության շենքի մոտ մի կառույցի որը իմ համոզմամբ պետականության տեսանկյունից մեծ հարգանքի արժանի։ Ես կարծում եմ, այստեղ աշխատում են մարդիկ, որոնք կարևոր գործառույթ են իրականացրել եւ շարունակում են իրականացնել մեր պետության համար, եւ ի տարբերություն շատ ոլորտների մենք անգամ դրա մասին չգիտենք եւ կարող ենք երբեք չիմանալ, բայց ցավոք սրտի այսօր մենք ստիպված այստեղ ենք, որովհետեւ երեք եղավ մի հանգամանք, մի փաստ, որը ին պատկերացման եւ ինչպես ես հրապարակային նշել եմ երեք, ինչպես այսօր ես նաեւ հրապարակային հայտարարել եմ, դա ոչ միայն իրավական, այլև բարոյական կարմիր գծերի տրորում է։ Եվ այս հանգամանքը ցավոք սրտի եւս մի անգամ հաստատվում է, ես ճանապարհին իմացա, որ այսօր համանդրական դատարանի նախագահի հայրը, որը հրավիրված էր այստեղ, նա լուրջ պարտացի, որ առողջությունը կտրուկ պատացել է եւ տեղափոխվել է ածի նվանակուց։ Սա նաեւ մի բան է նշանակում, որ ես չգիտեմ, հաճախ չեն լինում դեպքեր, երբ մարդը հարցազրույց, հարցակնդություն է լինում, բացատրություն են վերցնում, կամ չգիտեմ, այլ գործողություն է կատարվում եւ այսպես ասեմ, նորմալ են դրսեւորում հարցակնդություն իրականացնողը, բացատրություն վերցնողը եւ մարդը առողջական մշտիներ է։ Եվ ես ցավոք սրտի, սա միայն արդեն ենթադրության մակարդակով կարելի ասել, որ ոչ միայն ֆորմալ, այլ բովանդակային առումով է։ Ես շնորհակալ եմ, որ դուք տեսնում եք նաև պատկերացրած ես նաև շատ մարդիկ արձագանքեցին իմ այս կոչին, այս քաղաքացիական կոչին այստեղ լինելու։ Ես հույս ունեմ, որ առաջին հերթին այս շատ կարևոր պետական կառույցում գտնվող մարդիկ, որոնք նորից ասել, մենք պետք է շնորհակալ լինենք այս մարդկանց մեր ծառայության համար, մեր պետականության համար, ու տեսնեմ, որ ինչ-որ մի բան սխալ է եւ իրենք փորձեն ինչ-որ կերպ շփվել այդ սխալը որ պատահում։ Հա սահմաններ, այդ սահմանների տրորելը չգիտեմ ինչպես է հնարավոր լինելու վերականգնել։ Ես ունեի տեղեկություն, որ պատրաստվում են ներկայանալ։ Այս մեկ ժամանակացում տեղեկություն չունեմ։ Ես կճշտեմ հիմա, ոչ ճշտեմ, եւ ես կհասկանամ, որովհետեւ իմ ունեցած տեղեկություններով մենք մի փոքր ուզեցիք ասել, թե սովորաբար լինում է ժամանակացույցը, նաեւ ես ինքս կուզենայի հաստաբանի հետ զրուցել եւ հասկանալ մանրամասները, եւ կարծում եմ նաեւ լրագրողները կուզենային զրուցել եւ հասկանալ նաև հարության ներկայացուցիչը, բայց ես տեղեկություն այս պահին չունեմ։ Ես ընդամենը քայլելով եկել եմ, լրագրողների հետ զրուցելով եկել եք, եւ այս պահին ես տեղեկություն չունեմ։ Ես կփորձեմ հիմա դա ճշտել եւ կարողանալ։ Չի կարողացել։ Որ խնդրի դնային նրան դեսախոսիչները։ Ես ունեմ որոշակի ուրեմն տեղեկություններ այս հավաքածության, բայց ցանկալի եմ համարում, որ այդ տեղեկությունները հրապարակվեն ոչ թե իմ կողմից, այլ փաստաբանների կողմից, որովհետեւ կարծում եմ նրանք են այն ճիշտ մարդիկ, որ պետք է հրապարակվեն։ Իսկ ինտերակցիայի նպատակային է, որ ցուցակ ազգային ավտոմատության ծառայության, ինչպես դուք ասացիք, ինչ-որ բան սխալ է դրվել։ Մեր հանրությանն եմ ես ուզում հնարավորություն տալ, որպեսզի նա հասկանա, այս կարմիր գծերը կան թե չկան, եթե կան, մենք պատրաստ ենք դրանք պաշտպանել, թե ոչ։ Սա առաջին հերթին մեր հանրությանն է։ Եվ իհարկե ուղղված է նաև ազգային ավտոմատության ծառայությանը, սա առաջին նշանակում է մի բան, որ մենք ունենք պետական կառույց, որը նորից եմ ուզում ընդգծել, եւ ես չէի ուզենա, որ ինչ-ինչ պատճառներով որևէ այսպես սխալ գործողությունների համար հենց ազգային ավտոմատության ծառայությունը որպես կառույց հեղինակությունը նվազել։ Ես չէի ուզենա դա, որտեղ դա պետական ինստիտուտ է։ Մենք պետք է հարգենք մեր պետական ինստիտուտները։ Ես կարծում եմ